Petrosyan արդեն մի քանի օր է Facebook-ում սոցցանցերում քննարկվում է մարտպետների կողմից պարգևած վճարների հենց իրենց մարտպետարաններում աշխատողներին։ Դուք ինչ կարծիք ունեք այդ հարցի վերաբերյալ։ Ընդհանրապես պարգևած վճար տրվում է բարեխիղճ աշխատանքի համար։ Հիմա մարտպետարանի աշխատակիցներին պարգևատրելու իրավունքը պատկանում է մարտպետին հիմք ընդունելով աշխատողների աշխատանքի արդյունքները։ Որպես կանոն աշխատանքային օրենսգրքի համաձայն պարգևատրումները լինում են ինչպես մեկանգամյա, այնպես էլ համընդհանուր տարեկան գործունեության արդյունքների հիման վրա։ Հիմա այստեղ չափանիշը դա պետք է լինի։ Արդյոք պարգևատրումը անկախ նրանից, թե ով է պարգևատրվել, եղել է զուտ, ասենք, անհատական մոտեցման արդյունք, թե հիմք են ընդունվել նրանց աշխատանքի արդյունքները։ Դատելով նրանից, որ մարտպետները դեռ այսօր 1 տարին չեն բոլորել իրենց աշխատանքային տարվա, այս առումով մարզպետներին ինքնապարգևատրումը որոշակի օրենք կասկած է հարուցում նրանց հիմնավորվածության վերաբերյալ, բայց սա ընդամենը կասկած է։ Ես հիմքեր չունեմ պնդելու, որ որևէ մարզպետ, ասենք, չգիտեմ, խախտել է կոնկրետ օրենք, ինչու, որովհետև օրենքով նաև արգելված չէ, ասենք, տարեկան գործունեության արդյունքներից շուտ պարգևատրելը։ Այստեղ պետք է հիմք ընդունել կոնկրետ մարզպետի աշխատանքի արդյունքը։ Գուցե մարզպետ լինի, որ 6 ամսում MC աշխատանքի արդյունք ապահովի, որ իսկապես բարոյական իմաստով նրան նույնպես հասանելի այդ պարգևատրումը, եւ գուցե մարզպետ լինի, որ 2 տարի էլ պաշտոնավարի, բայց ըստ էության մարզի խնդիրները մնան չլուծված։ Համենայն դեպս այս նրանք անձնական կարծիքներ են, եւ քանի որ օրենսդրությունը հստակ չի կանոնակարգում պարգևատրումների կարգը, պայմանները, դրա համար հիմնականում դրանք թողնվում են տվյալ պաշտոնատար անձի հայեցողությանը, կրկնում են բոլոր դեպքերում պետք է հիմքում լինի աշխատողի գործունեության արդյունքը։ Եվ մենք ունենք պետական վերահսկողական ծառայություն, ունենք հաշվեքնիչ պալատ, որի հիմնական գործառույթը դա պետական բյուջեի միջոցների ծախսման օրինականության նկատմամբ հսկողությունն է։ Թող այդ մարմինները դա հիմք ընդունեն այդ տեղեկատվությունը, զբաղվեն այդ ուղղությամբ։ Բնական է, եթե կհայտնաբերվեն կեղծիքներ, կհայտնաբերվեն սխալներ, Մարգավաճ Հայաստան կուսակցությունը կտա այդ սխալների իրավաքաղաքական գնահատականը։ Բայց վաղաժամ պնդել, որ դրանք եղել են անպայման օրենքի խախտումով կամ հակառակը, ես դեռ կմնամ այդպիսի պնդում կատարելուց։ Պարոն Պետրոսյան, հիմնականում խորհրդային տարիներին տարածված էր 13-րդ աշխատավարձը։ Տարեկան գործունեության արդյունքն է, դրա համար ես չասեցի 13-րդ աշխատավարձ, քանի որ դա օրենսդրորեն ամրագրված տերմին չէ, օրենսդրորեն ամրագրված է տարեկան գործունեության արդյունք հասկացությունը։ Այսինքն ենթադրվում է, որ տվյալ աշխատողը, եթե տվյալ տարվա աշխատանքային տարվա կամ օրացույցային տարվա ընթացքում բարեխղճորեն կատարել է իր աշխատանքային կամ ծառայողական պարտականությունները, փաստորեն որից շահել է տվյալ կազմակերպությունը կամ պետական հիմնարկը, դրա համար մարդը կարող է պարգևատրվել։ Առանց այն էլ աշխատավարձերը հանրային սեկտորում շատ ցածր են, եւ ես սկզբունքորեն դեմ չեմ այդ պարգևատրումներին, եթե իհարկե դրանով չի խախտվում ամենակարևոր արդարության սկզբունքը։ Միայն բարեխիղճ աշխատողներին, լավ աշխատողներին է 13-րդ աշխատավարձը հասնում, պարոն Պետրոսյան, թե դա թողնվում է տվյալ գործատուի հայեցողությանը։ Օրինակ մասնավոր հիմնարկներում կարգը այսպես է, եթե ասենք տվյալ աշխատող ունի կարգապահական տուժ, խախտել է աշխատանքային կարգապահությունը, թերացել է իր պարտականությունները կատարելիս, որպես կանոն նրանք դուրս են մնում տարեկան գործունեության արդյունքներով պարգևատրվելու իրավունքի շրջանակներից։ Բայց եթե մարդը իսկապես իր աշխատանքով նպաստել է ընդհանրապես կոլեկտիվի հիմնարկի առջև դրված խնդիրների լուծմանը, ապա միանշանակ մարդը կարող է պարգևատրվել։ Դա բխում է արդարության, դա բխում է աշխատողի սոցիալական ապահովության եւ մեծ հաշվով նաեւ սոցիալական պետության գաղափարից։ Բայց եթե տվյալ պաշտոնյան մի քանի ամիս է պաշտոնավարում եւ նրա գործունեությունը որևէ ձեւով, այսպես ասած, չի փայլել, ավելին եղել են դժգոհություններ, առաջընթաց չի գրանցվել, նրա առջև դրված խնդիրները լուծված չեն, այս դեպքում կասկածելի է դառնում տվյալ պաշտոնատար անձի պարգևատրվելու ամենառաջինը բարոյական հիմք հետո նաեւ իրավաբանական իրավունքը։ Բարոյական ասացիք, նույն մարզպետներից մեկը, երբ գյուղապետ էր, խոսքը Արարատի մարզպետի մասին է, ով գյուղապետ եղած ժամանակ որպես բյուջեի, գյուղապետարանի բյուջեի խնայման համար վաճառեց գյուղապետին հասնող մեքենան եւ հայտարարեց, որ հեծանիվով է դրան գնալու աշխատանքի։ Այս դեպքում հանրային ընկալումը ինչպես պետք է լինի, երբ իշխանության մոտեցումը։ Ես երբեք որևէ մեկին պաշտպանության տակ վերցնելու խնդիր չեմ իրականացնում։
այդ թվում նաև այն անձին, որին ոչ ճանաչում եմ, ոչ էլ այս պահին ճանաչելու ծրագիր ունեմ, բայց փորձեմ ես հասկանալ, գյուղապետը կարող է հեծանիվով գնալ աշխատանքի, որովհետև իր լիազորությունները ավարտվում են իր գյուղի շրջանակներում, իսկ մարզպետը գուցե դժվարանա հեծանիվով իրականացնել իր գործառույթները, որովհետև մարզպետի, եթե նա աշխատող մարզպետ է, եթե մարզը չի ղեկավարում հեռակառավարիչով իր տաքուկ առանձնասենյակում նստած, ենթադրվում է, որ նա պետք է շրջի մարզի բոլոր համայնքներով տեսնի, այնտեղ ինչ խնդիրներ կան լուծի, այս դեպքում հեծանիվով շարժվելը երևի թե տրամաբանական եւ հնարավոր չէ։ Բայց լինում են նաև այնպիսի պաշտոնյաներ, ովքեր մինչև վեր խոյանալը հանրությանը կերակրում են բազմաթիվ խոստումներով, շռայլ ինչ-որ խոստումներ են տալիս, հետագայում զբաղեցնելով այդ տեղը մոռանում են։ Հիմա, քանի որ ես երբեք իմ զրույցներում, եթե նկատում եք իմ հարցազրույցներում, անձանց չեմ անդրադառնում եմ երևույթին, այս պայմաններում նույնպես ձեռնապահ կանգնեմ կոնկրետ անձի մասին խոսելուց, երևույթը, եթե մարդը իսկապես կարողանում է խնայողություն ապովել, որից չեն տուժում այլ իրավաչափ շահեր, ուրեմն պետք է ողջ ունել։ Իսկ եթե նա մի դեպքում խրախուսում է խնայողությունը կամ քարոզում է խնայողություն, մեկ այլ դեպքում շռայլություն է թույլ տալիս, սա արդեն մտածելու տեղիք է տալիս։ Համենայն դեպս մարզպետների աշխատանքը գնահատում է կառավարությունը եւ ի վերջո նաեւ կառավարության ղեկավարը, այսինքն Հայաստանի Հանրապետության վարչապետը, եւ չեմ կարծում, թե Հայաստանի Հանրապետության վարչապետը այս սուղ պայմաններում կխրախուսի որևէ մարզպետի ինքնահիացումը, ինքնաբավարարումը, եթե այդ տեղեկատվությունը իսկապես ուսումնասիրելու դեպքում ստացվի, որ մարզպետները անհիմն շռայլություններ են թույլ տվել իրենց եւ իրենց ընտանիքների օգտին, կարծում եմ վարչապետը այստեղ անելիքներ կունենա։